Կյանքում կան մարդիկ, որոնց հետ Աստված քեզ կապում է ոչ պատահական, այլ հոգով, ու այդ կապը չի մաշվում ոչ ժամանակից, ոչ հեռավորությունից։ Նման մարդկանց անվանում են ընկեր, իսկական ընկեր։ Նա քո կյանքի այն մարդն է, ով քո լռության մեջ խուճապի չի մատնվում, այլ մնում է հանգիստ, հաստատ իր տեղում։ Նրա հետ դու կարող ես թուլանալ առանց բացատրելու, կարող ես լաց լինել առանց ամաչելու, կարող ես չլինել ուժեղ, ու դրանից ոչինչ չի փլվում։ Որովհետև իրական ընկերուհին չի գալիս քեզ փրկելու, նա գալիս է քեզ հետ մնալու, մինչև դու նորից քեզ գտնես։ Ընկերուհին այն մարդն է, ում կողքին դու վերջապես կարող ես չպաշտպանվել։ Նա տեսել է քո ամենախորը վախերը, լսել է այն մտքերը, որոնք երբեք բարձր չես ասել, ու մնացել է առանց փախչելու։ Նրա սերը աղմկոտ խոսքեր չունի, բայց ունի ներկայություն, որն ավելի խորն է, քան հազար խոստում։ Կյանքում շատերն են անցնում, բայց քչերն են մնում այնպես, որ քո սիրտը նրանց անունով է հանգստանում։